քունը կարևոր նախապայման է։ Այ քունը շատ կարևոր նախապայման է, եւ եթե շատ պարզ ձևակերպենք, եթե դուք չեք քնում, դուք չեք նիհարում։ Այսինքն, երբ որ չեք քնում, քաշը ավելանում է։ Եւ դրա համար կան ապացուցված պատճառներ, եւ երբ որ չեք քնում, սովի հորմոնները շատանում են քաղցի, ու դուք արթնանում եք ավելի քաղցած, եւ այն մարդիկ, ովքեր լավ չեն քնել, ամբողջ ցիկլով չեն քնել, առողջ ցիկլով չեն քնել, իրենք ուտում են ավելի անառողջ բաներ։ Ուտում են ավելի շատ քաղցր, ուտում են ավելի յուղոտ բաներ, օրվա ընթացքում ավելի շատ են ուտում։ Եվ երբ որ գալիս է պացիենտը, ոնց որ դու հարցնում ես՝ ինչ ես ուտում, ոնց ես ուտում, ոնց ես շարժվում, անպայման ես հարցնում՝ ոնց ես քնում, որտեւ առանց քունը կարգավորելու ճարպակալման ավելորդ քաշի բուժումը մի տեսակ կիսատ է մնում։ Իսկ ասում են, քնի ընթացքում նաև ճարպայրման պրոցես է տեղի ունենում, դա ճիշտ է։ Դա շատ մեխանիկորեն է, երբ որ քնում եք, չեք ուտում, իհարկե դա կա, որտեւ ինքը ստացվում է, որ սովաբուժության մեջ եք, սովի մեջ եք, քաղցի մեջ եք։ Անգլերեն breakfast-ը նշանակում է կոտրել ձեր քաղցը, այսինքն դուք երեկոյից չեք կերել, մինչև առավոտ ամբողջ օրգանիզմը եղել է քաղցի մեջ, իսկ ինչով է դա լավ, որ այն 30% համարյա էներգիան, որ գնում էր մարսողական համակարգը աշխատացնելու համար, դա գնում է ներքին օրգանները կարգավորելու համար,